նախագահի իրենց թեկնածուին, արդեն քննարկվել է Ծառուկյան դաշինքը եւ ինչ դիրքորոշում կա ձեր։ Ոչ, Ծառուկյան դաշինքում նոր է ստացվել երկի այդ գերությունը։ Դե հիմա երկը ակնկալում է, ոչ մեկի չես կարող զերկել ակնկալիքներից։ Այլ է խնդիրը, թե այդ ակնկալիքները որքանով են իրականանալի մեր մասով։ Եվ ցանկացած հարցում, այդ թվում այս հարցում, բանակցություն ինքը ենթադրում է երկու կողմի հավասար մասնակցություն։ Իսկ իրենք պարզել են, մենք ունենք տեխնացու թե ոչ, եւ պետք է անպայման ինչա, մենք պարտավորված ենք լինի երկը, լինի որևէ մեկը, որևէ առաջարկի պարտավորված չենք։ Իսկ դուք մենք ունենք տեխնացու։ Այս պահին մենք տեխնացու չունենք, Ծառուկյան դաշինքի օրակարգում նման հարց չկա, Ծառուկյան դաշինքը գործում է հարաբարական, երբ որ մենք ունենանք, եթե մենք ունենանք տեխնացու, կրկնում եմ, եթե ունենք, բնականաբար հանրությունը տեղակայելու։ Իսկ եթե չունենանք, հնարավոր է չունենալ։ Չունենալ հնարավոր է, իհարկե, բայց դա չի նշանակում, եթե մենք տեխնացու չունենք, ինքնին պարտավոր ենք պաշտպանել երբ դաշինքի տեխնացու։ Սա քննարկումների արդյունքում պետք է լինի, սա անհատ պատգամավորի կողմից կամ մի քանի պատգամավորի որոշելիք չէ, սա խմբակցության քննարկման խնդիրն է, նման հարց չի քննարկվել մեր օրակարգում, կրկնում եմ, այդպիսի հարց չկա, երբ որ լինի հարցը, քննարկումը լինի, բնականաբար մենք կապող։ Իսկ հնարավոր է հանրապետականի տեխնացուին օրինակ պաշտպանեք, տենց որոշում լինի քննարկում։ Ես այս պահին ոչինչ չեմ կարող բացառել քաղաքականության մեջ, ոչինչ չի բացառում, բայց այստեղ ես առաջարկում եմ մի ուրիշ դիտանկյունից նայել։ Ես չգիտեմ ով կառաջարկվի, ինչ կառաջարկվի, հանրապետականի ներքին գործերի ընդհանրապես միջամտելու ցանկություն ու սովորություն չունեմ, բայց ես ուզում եմ մենք հարցին նայենք բոլորովին այլ տեսակետից։ Այստեղ չշեշտենք անպայման կուսակցական պատկանելությունը։ Տեսականորեն չի բացառվում, տեսականորեն, որ ցանկացած քաղաքական ուժը անկախ իր քաղաքական կեցվածքից ներկայացնի այնպիսի տեխնացու, որը իր գործնական եւ անձնական հատկանիշներով լիարժեք բավարարում է համանդրությամբ եւ կյանքի կողմից կյանքով հանրապետության նախագահին ներկայացվող պահանջները։ Այսինքն ինչպիսին պետք է լինի մեր օրինակ ծեր ֆրակցիոնը կյանքով համապատասխան։ Ես որևէ մեկի վերաբերյալ հիմա պատրաստ չեմ որևէ դատողություն անել, նորից եմ կրկնում, այդ հարցերը տվեք իրենց կուսակցության ներկայացուցիչներին, մեր կուսակցանը դիմեք մեր կուսակցության հարցերին։ Այս պահին Ծառուկյան դաշինքը որևէ մեկին չի սատարում, նման հարց օրակարգում չունի։ Իսկ եթե քննարկելու երկրի այդ առաջարկը, ես չեմ կարծում, որ այդ քննարկումը շատ կուշանա, համենայն դեպս ինչ էլ որ լինի, մենք հանրությանը տեղյակ կպայինք, մենք գործում ենք հարաբարական եւ որևէ թաքցնելու բան որևէ։ Պարոն Պետրոսյան, ինչ եք կարծում, արդյոք ելքը այսպեսով ստուգում է ձեր ընդհանուր լինելու ձեզ երկընտրանքը։ Որևէ մեկը բացի ժողովրդից իրավունք չունի այդպիսի անպատուղ գործունեությամբ զբաղվել, ստուգել Ծառուկյան դաշինքի ընդդիմադիր լինել չէ։ Այն որ Ծառուկ չեք դիտում դա ձեր դրաճանչ։ Ոչ, մենք ճնշվող քաղաքական ուժ չենք, մենք կարող ենք լսել, հարգել մարդկանց կարծիքը, բայց մենք ունենք մեր սեփական տեսլականը, մեր անելիքները եւ մեր քաղաքական գիծը չեն կարող շեղել որևէ մեկը այդ թվում էլ երբ դաշինքի այդ կարծիքները, գնահատականները, ուղեցույցները։ Նորից եմ ասում, ոչ մեկը մեզ չի կարող շեղել, մեզ ուղղություն տալիս է միայն ժողովուրդը իր գնահատականով, իր վերաբերմունքով։ Այսօր ժողովուրդը մեզ վստահել է որպես ընդդիմադիր քաղաքական ուժ, մեր ամբողջ նախընտրական քարոզությունը եղել է ընդդիմադիր բնույթի, մենք ուղղակի տակն ու վրա ենք արել քննադատության իմաստով Հայաստանի Հանրապետության տնտեսական վիճակը, ժողովրդի սոցիալական վիճակը, կառավարության տնտեսական քաղաքականությունը, եւ ես քանից հետո չուննալով կառավարությունում տեղեր, կառավարության մաս չկազմելով, մենք ուրիշ ինչ ապացույց պետք է ներկայացնենք ընդդիմադիր լինելու։ Նորից եմ կրկնում, մենք ընդդիմադիր քաղաքական ուժ ենք, մեր ներկայացուցիչներից որևէ մեկը այլ պնդումով հանդես չի եկել, որպես ընդդիմադիր շուրջ համախմբված ենք մեր կուսակցության առաջնորդ Հակոբ Ծառուկյանի շուրջ եւ հետեւողականորեն օրենքի շրջանակներում իրականացնելու ենք մեր համանդրական եւ խորհրդարանական առաքելությունը։ Ընդդիմադիրի մասին 2015-ի մարտի ձեզ կողմ որևէ ծառուկյանական, որևէ բակական չի քննադատել Սերսոսին։ Իսկ մենք հիմա 2008 թվականին 2015-ից ձեզ կողմ։ Ո՞վ է ասել։ Միշտ էլ քննադատել եք, ես ոչ միայն ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակով, այլև նաև որպես ուսակցական, որպես քաղաքացի, որպես իրավաբան առիթը բաց չեմ թողել քննադատելու այն վայրենի գործելակերպը, որ երբեմն դրսևորել է կառավարության որոշ անդամները։ Ուրեմն մենք անձերի մասին բամբասանքով, մենք անձերի քննադատությունով չենք զբաղվում, մենք զբաղվում ենք երևույթաբանությամբ, եւ բավական է, որ մենք պետության փրկությունը տեսնենք կոնկրետ անձերի մեջ։